Բարև ձեզ, սիրելի երեխաներ, հուսով եմ լավ եք, տրամադրված եք մեր դասաprocess-ին։ Նախորդ դասին մենք ծանոթացանք ձեզ հետ միասին էվոլյուցիայի հիմնական շարժիչ ուժերին։ Դրանք էին ժառանգական փոփոխականությունը, գոյության կռիվը և դրանց հիման վրա կատարվող բնական ընտրությունը։ Հիմա փորձենք ծանոթանալ օրգանիզմների հարմարվածությունը որպես բնական ընտրության արդյունք և նրա հարաբերական նույթը թեմային։ Ինչ է իրենից ներկայացնում օրգանիզմների հարմարվածությունը և ինչ դեր ունի այստեղ բնական ընտրությունը։ Դեռևս 1809 թվականին Ժան-Բատիստ Լամարկը, ֆրանսիացի բնախույս, փորձել էր ներկայացնել օրգանիզմների հարմարվածությունը իր կենդանիների փիլիսոփայությունը աշխատության մեջ։ Նա առաջիններով խոսեց տեսակների փոփոխության մասին, գաղափարի մասին և տվեց կենդանիների էվոլյուցիոն տեսությունը։ Սակայն Լամարկը օրգանիզմների հարմարվածության առաջացումը ներկայացրեց որպես վարժանքների մարզումների արդյունք, այսինքն նա գտնում էր, որ օրգանիզմը որպեսի հարմարվի տվյալ միջավայրի պայմաններին, օրգանները վարժեցնելու միջոցով իսկույն տեղի էր ունենում օրգանների փոփոխություն և դրսևորվում էին առավել հարմարված օրգաններ։ Օրինակ, ընձուխտի պարանոցի և ոտքերի երկարումը նա ներկայացրել էր, որ ընձուխտը սկզբնական շրջանում եղել է աղվեսի չափ փոքր կենդանի, սակայն որպեսի կարողանա ծառի ավելի վերևի հատվածներից տերևներ պոկի, վարժանքների միջոցով անընդհատ ձգելով պարանոցը և ոտքերը երկարել են և առաջացել է ժամանակակից ընձուխտի տեսակը։ Հետագայում Չարլզ Դարվինը իր կատարած շրջագայությունների արդյունքում կուտակված բազմաթիվ դիտարկումների հիման վրա ներկայացրեց օրգանիզմների հարմարվածությունը որպես բնական ընտրության արդյունք։ Նա ներկայացրեց այն, որ բնական ընտրության միջոցով պոպուլյացիաներում պահպանվում են այն տեսակները, որոնք առավել հարմարված փոփոխություններով են օժտված, իսկ վնասակար շեղում ունեցող առանձնյակները պոպուլյացիայից դուրս էին մնում։ Եվ էվոլյուցիոն գործընթացները ներկայացրեց երկու փուլով։ Դրանք էին, առաջինը պոպուլյացիայում առաջանում էին մուտացիաներ, այդ մուտացիաները դրսևորվում էին ֆենոտիպորեն, այսինքն արտահայտվում էին հատկանիշները, և այն հատկանիշները, որոնք առավելություն էին տալիս այդ միջավայրում օրգանիզմներին, պահպանվում էին, իսկ այն հատկանիշները, որոնք որ ընդհակառակը բացասական ազդեցություն էին ունենում տվյալ միջավայրում, աստիճանաբար գոյության կռվի միջոցով վերանում էին։ Այսպիսով Դարվինը նկատեց, որ միջավայրի պայմաններում գոյատևում են այն առանձնյակները, որոնք առավել հարմարված են էվոլյուցիայի շարժիչ ուժերի միջոցով, այսինքն օրգանիզմների հարմարվածությունը առաջանում է էվոլյուցիայի շարժիչ ուժերի ազդեցության տակ, այսինքն բնական ընտրության արդյունք է համարվում։ Օրինակ, Դարվինը նկատել էր, որ հյուսիսային բևեռներում աճող բույսերը ավելի ցրտադիմաց կունեն, իսկ հարավային հատվածներում ավելի ջերմասեր, քանի որ հյուսիսային բևեռներում բույսերը ցրտահարվել են, ոչնչացել են և նրանց մեջ կարողացել են գոյատևել այն տեսակները, որոնք որ ենթարկվել են մուտացիայի, առաջացել է փոփոխություն և նոր տեսակ է սկիզբ առել, որը տվյալ միջավայրում կարողացել է դիմանալ։ Օրգանիզմների հարմարվածության ձևը նաև արտաքին կառուցվածքի և արտաքին միջավայրի հարմարվածությունը։ Օրինակ, ջրային միջավայրում ապրող ձկները, կենդանիները ունեն մարմնի շրջոսելի տեսք, տորպեդաձև կառուցվածք, պոչհալուղակ հզոր, ինչի հետևանքով կարողանում են օվկիանոսի, ծովի, ջրերի տարբեր շերտերում կարողանում են լողալ, սակայն փոկը լողում է մաշկաթաթերի միջոցով, կամ հատակային ձկները ունեն մարմնի տափակաձև կառուցվածք։ Նման օրինակներ կարող ենք բազմաթիվ վերել։ Օրինակ, խլուրդը հողը փորում է իր վերջույթների միջոցով, սակայն կուրամուկը հողը փորում է գլխի և ամուր կտրիչների միջոցով, այսինքն Դարվինը խոսեց այն մասին, որ շրջակա միջավայրի պայմանների տարբեր օրգանիզմներ կարող են տարբեր կերպ հարմարվել, ձեռք բերել տարբեր հարմարանքներ։ Դարվինը, քանի որ շրջագայելով բիգլնավով այցելել էր անմարդաբնակ կղզիներ, ուսումնասիրելով այնտեղ տարածված ֆլորան և ֆաունան, նա նկատեց, որ կենդանի օրգանիզմները, որպեսզի կարողանան հարմարվել շրջակա միջավայրին, ձեռք են բերում ամենաբազմազան փոփոխությունները։
Թրջունների մարմնի շրջոցելի ձևը նրան օգնում է, որպեսզի կարողանա օդում թրջել։ Օդում թրջքի արագությանը նպաստում է նաև նրա ոտքերի ձգելը, ինչը օգնում է, որպեսզի ավելի մեծ արագությամբ թրջեն։ Այդ դրա արդյունքում, օրինակ, սապսան բազեն զոհի վրա կարող է նետվել մինչև 290 կմ/ժ արագությամբ։ Կամ պինգվինները Անտարկտիդայում կարողանում են ջրերում լողալ 35 կմ/ժ արագությամբ։ Այսպիսով տեսնենք, ինչպիսի հարմարվածություն է ձեռք բերել օրգանիզմները, որպեսզի կարողանա շրջակա միջավայրի պայմաններին դիմանալ։ Խոսենք դրանից հովանավորող գունավորման մասին։ Ինչ է իրենից ներկայացնում հովանավորող գունավորումը։ Հովանավորող գունավորման ընթացքում օրգանիզմները ձեռք են բերում շրջակա միջավայրին համապատասխան գունավորում։ Դրա միջոցով կարողանում են պաշտպանվել թշնամիներից։ Օրինակ, կանաչ տերևների վրա ապրող կանաչ թրթուրները, միջատները իրենց գույնի շնորհիվ կարողանում են թշնամիներից խուսափել, անտեսանելի լինել։ Կամ իգուանաները, ծառագորտերը, քամելեոնները շրջակա միջավայրից կախված հեշտությամբ կարողանում են փոխել իրենց մարմնի գունավորումը։ Դրա միջոցով, երբ որ միջատերևներից տեղափոխվում են ծառի ճյուղերին մոտ, նրանց գունավորումը անմիջապես ստանում է ծառի ճյուղերին բնորոշ գունավորում, դրա հետևանքով կարողանում են պաշտպանվել։ Նման հատկություն ունեն տափակաձկները, կատվաձկները, որոնք ելի մարմնի գույնը փոխելու հատկության հաշվին կարողանում են թշնամիներից խուսափել։ Կամ գետնի վրա թուխս նստող թռչունների գունավորումը համապատասխան է գետնի գունավորմանը։ Նրանց դրած ձվերի կեղևների պիգմենտացիան ևս համապատասխան գունավորում ունի։ Նրանց ձվերից դուրս եկած ճտերի գունավորումը ևս համապատասխանում է շրջակա միջավայրի գունավորմանը, ինչի հետևանքով կարողանում են իրենց սերունդը առավելագույնս պաշտպանել։ Հովանավորող գունավորումը, սակայն, տարածված է ոչ միայն անպաշտպան կենդանիների զոհերի պոպուլյացիաներում, այլ նաև գիշատիչների պոպուլյացիաներում։ Գիշատիչները, որպեսզի կարողանան զոհին մոտենալ աննկատ, ձեռք են բերում շրջակա միջավայրին համապատասխան գունավորում։ Օրգանիզմների հարմարվածության մյուս ձևը, որի մասին կխոսենք, դա նախազգուշացնող գունավորումն է, որը ի տարբերություն արդեն հովանավորող գունավորմանը, կենդանի օրգանիզմները ձեռք են բերում ավելի վառ արտահայտված նախազգուշացնող գունավորում, որպեսզի թշնամիները նրանց չմոտենան։ Դա հիմնականում ունեն թունավոր խայթող միջատները, որոնց մոտ, որպեսզի նրանք զգուշացնեն թշնամիներին, գիշատիչներին իրենց թունավոր լինելու մասին, էվոլյուցիայի ընթացքում մարմնիծածկույթները ձեռք են բերել վառ գունավորում։ Օրինակ, մեզ բոլորիս հայտնի զատկաբզեզը ունի վառ կարմիր գունավորում, ինչի հետևանքով դա թռչուններին նախազգուշացնում է իր թունավոր արտազատուկի մասին։ Ընդ որում փորձ են կատարել, տեղադրել են մի քանի թրթուրներ, որոնց ներկել են կարմիր գույներով, եւ այն թրթուրները, որոնց արտազատուկը, որոնք եղել են թունավոր թրչունները, մի երկու անգամ կցահարելուց հետո նրանց գույնը տեսնելիս այլևս նրանց չեն մոտեցել։ Նախազգուշացնող գունավորումը երբեմն դրսևորվում է, ուղեկցվում է վարքային որոշ դրսևորումներով, ագրեսիվ վարքով։ Օրինակ, սպառնացող ագրեսիվ վարքի դրսևորումները, երբ որ տեղի են ունենում մողեսների մոտ բերանի կողքին մաշկային ծալքեր ունեն վառ գունավորված, ինչը թշնամիներին մոտենալիս բացում են մաշկային ծալքերը, այդ վառ գունավորումը ընդունում է սպառնացող դիրք, եւ այդ վառ գունավորումը արդեն իսկ թշնամիներին վանում է։ Կան ծառագորտերի տեսակներ, կան որոնց մարմնի փորային հատվածում ունեն վառ գունավորում, ինչի հետևանքով նրանք ցույց տալով այդ վառ գունավորումը վարքագծի միջոցով կարողանում են վանել տարբեր թշնամիների։ Օրգանիզմների հարմարվածության հաջորդ ձևը դա միջավայրի առարկաներին նմանվելու հատկությունն է։
Միջավայրի առարկաներին նմանվելու հատկությունը եւս կարեւոր հանգամանք է, որպեսզի առասնյակները կարողանան պաշտպանվել թշնամիներից։ Օրինակ, որոշ թիթեռների թրթուրներ ձեռք են բերել ծառի ճյուղերի նման կառուցված եւ գունավորում, ինչի հետևանքով երբեմն նրանք այնքան են միաձուլվում շրջապատող միջավայրի առարկաների հետ, որ աննկատ են լինում թշնամիների կողմից։ Կամ միջավայրի առարկաների նմանվելու հատկություն դրսևորվում է ջրիմուռների մացառուտներում տարածված ձկների մոտ, որոնք էլի շրջակա միջավայրի հետ այնքան են միաձուլված, որ աննկատ են լինում։ Սողունների, միջատների, շատ տեսակ որոշ երկենցաղների տեսակներ կան, որոնց դրած ձվերը, ձկնկիթները, գորտնկիթները կամ թրթուրները նմանվում են ծառի կեղևի, տերևի, ճյուղերի, քարերի, ինչի հետևանքով դառնում են աննկատ։ Մեդուզաները, խեցգետնակերպերի որոշ տեսակներ, նշտարիկը ունեն թափանցիկ մարմին, ինչի հետևանքով ջրի մեջ նրանք եւս մնում են աննկատ։ Հաջորդ ձև օրգանիզմների հարմարվածության դա միմիկրիան է։ Ինչ է իրենից ներկայացնում միմիկրիան։ Միմիկրիան դա, երբ որ քիչ պաշտպանված տեսակը, որպեսզի կարողանա թշնամիներից պաշտպանվի, ձեռք է բերում առավել պաշտպանված տեսակների հատկություն։ Օրինակ, խայթից զուրկ ճանճերը ստանում են իշամեղուների եւ կրետի նման կառուցվածք։ Կամ հարավամերիկյան կատնաոցը իր վրա ձեռք է բերել այնպիսի նախշեր, որով նմանվում է կորալյան կոբրայաձև ասպիդին։ Միմիկրիայի դրսևորումները նաև որոշ ծաղիկների փշերի առկայությունը, բույսերի տերևների ձևափոխումը փշերի կամ կենթանների մոտ զրահի, պատյանի, ինչպես նաև խեցու եւ փապկամարմինների մոտ խեցու, իսկ խեցգետնակերպերի եւ այլ հոդվածոտանների մոտ խիտինային ծածկույթի առկայությունը։ Այսքանով չի սահմանափակվում օրգանիզմների հարմարվածության առաջացման ձևերը, քանի որ օրգանիզմների հարմարվածություններից են հանդիսանում անում նաև որոշ կենթանների մոտ գեղձերի առկայությունը, ինչի հետևանքով արտազատում են արտազատուկ տհաճ հոտով, ինչը վանում է թշնամիներին։ Օրինակ, գետնափորսուղը կամ հարավամերիկյան սկունսը, որոնց արտազատուկը ունի տհաճ հոտ եւ վանում է թշնամիներին։ Սակայն օրգանիզմների հարմարվածության ձևերը նաև նրանց բազմացման ինտենսիվությունը։ Կան այնպիսի կենթանի օրգանիզմներ, որոնք քիչ քանակությամբ սերունդ են թողնում, սակայն սերունդի հանդեպ մեծ խնամք են տանում։ Օրինակ, խնամքի դրսևորումների վնասը զարգացած է կատնասունների, թրջունների մոտ, սակայն որոշ սողունների, երկենցաղների, ձկների մոտ եւս այդ վնասը զարգացած է։ Մենք գիտենք, որ այն օրգանիզմները, որոնք մեծ քանակությամբ սերունդ են դնում, շատ ձվադրում են, զանգվածային այն ոչնչանում է նրանց սերունդը, որպեսզի պոպուլյացիաների թիվը կարողանա կարգավորվի։ Ծովաձիուկը դնում է քիչ քանակությամբ ծկնկիթ, նրա արուն փորի վրա ունի փոքրիկ պարկ, ինչի մեջ պահում է իր ծկնկիթները, մինչև նրանցից զարգանան մատղաշներ։ Կամ վիկտորիա լոճի տիլապի ձուկը դնում է 300 ծկնկիթ, արուն բերանի խորոչում պահում է այդ ծկնկիթները, մինչև դրանցից զարգանում են մատղաշները։ Հետաքրքիր օրինակ է նաև հարավամերիկյան ծառագորտի օրինակը, որը դնում է ընդամենը 2-3 ձու եւ արուն պահպանելով այդ ձվերը կոկորթում կարողանում է մինչև շերեփուկի դուրս գալը կարողանում է անվնաս պահպանել։ Կամ եվրոպական դայակ դոդոշը, որը իր դրա ծկնկիթները փաթաթում է վերջույթներին, ոտքերին եւ տեղաշարժվում է անընդհատ դրանց հետ, որպեսզի միջև դուրս գալը գորտնկիթների կարողանա պաշտպանի։ Թվում է, թե օրգանիզմներում բավականին շատ հարմարանքներ են առաջացել, մեր կենսոլորտում տարածված կենթանի օրգանիզմները ձեռք են բերել այդ հարմարանքները, որպեսզի կարողանան պաշտպանվել, սակայն այս բոլոր հարմարանքները ունեն հարաբերական բնույթ, քանի որ ոչ բոլոր պայմաններում են դրանք պաշտպանում կենթանիներին։ Միջավայրի պայմանների փոփոխության արդյունքում այդ հարմարանքները կորցնում են իրենց նշանակությունը։ Օրինակ, սպիտակ նապաստակը, սպիտակ կաքավը ձյան վրա ձմռանը աննկատ են, սակայն բավական է մոտենան մուգ կեղևին, անմիջապես նկատելի են դառնում եւ կարողանում են կորցնում է, այսինքն նրանց այդ հարմարանքը հովանավորող գունավորումը այլևս չի գործում։ Կամ նման օրինակներ կան նաև, երբ որ ծառի կեղևի գունավորում ունեցող ծվծվիկը ձյան վրա արդեն լինում է նկատելի։
ինչ նշանակություն ունի օրգանիզմների հարմարվածության հարաբերական բնույթը, քանի որ հարաբերական բնույթ ունի օրգանիզմների հարմարանքները, դրանք բնական ընտրությանը տալիս են անսահմանափակ գործելու հնարավորություն, ինչի հետևանքով անընդհատ տեղի են ունենում նոր փոփոխված հատկանիշների առաջացում, ինչը նյութ է տալիս էվոլյուցիայի համար։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, մենք ուսումնասիրեցինք օրգանիզմների հարմարվածությունը որպես բնական ընտրության արդյունք և հասկացանք նրա հարաբերական, պարզաբանեցինք նրա հարաբերական բնույթը։ Շնորհակալություն ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ դասին։ Սիրելի 9-րդ դասարանցիններ, համավարակի դժվարին մեր օրերում, օգտագործելով այս կարևոր հարթակը, շարունակում ենք դասերի մեր շարքը համաշխարհային պատմություն դաս առարկայի շրջանակում։ Այսօր պետք է անդրադառնանք հետխորհրդային երկրներին։ Մենք բոլորս գիտենք, որ 1991 թվականի դեկտեմբերին Բելովեժյան և Ալմատիի համաձայնագրերով կարծես թե խորհրդային կայսրությունը մոտեցավ իր մայրամուտին, իսկ 1991 թվականի դեկտեմբերի 25-ին խորհրդային միության վերջին նախագահ Միխայել Գորբաչովի հրաժարականով դեֆակտո և դեյուրե ամրագրվեց խորհրդային միության փլուզումը։ Մենք նաև գիտենք, որ խորհրդային միության փլուզումից հետո այս կայսրության ողջ տարածքում ձևավորվեց անկախ պետությունների հաղթարշավը, որի շրջանակում նաև 1991 թվականի սեպտեմբերի 21-ին տեղի ունեցավ խորհրդային Հայաստանում հանրաքվե և հայ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը կողմարտահայտվեց խորհրդային միության կազմից դուրս գալու և անկախ ժողովրդավարական երկիր ստեղծելու տեսլականին։ Խորհրդային միության փլուզումից հետո նրա տարածքում խնդիրները միանման էին, և այսօր ես առանձնացրել եմ խնդիրների այս մեծ փունջից 4 հիմնական խնդիրներ, որոնց բախվեցին հետխորհրդային երկրները այսպես կոչված անցումային փուլում։ Առաջինը՝ ազատ տնտեսվարական համակարգի ներդրում։ Մենք գիտենք, որ խորհրդային միությունում գործում էր համայնավարական համակարգ և պետությունը հանդիսանում էր հիմնական տնտեսվարողը և տնտեսական քաղաքականության մեջ ուներ դոմինանտ դերակատարում։ Երկրորդը՝ կառավարման վարչահրամայական եղանակից անցումը դեպի ժողովրդավարական կառավարման համակարգի։ Խորհրդային միությունը իր գոյության ողջ 70 տարիների ընթացքում առաջնորդվել է կառավարման վարչահրամայական եղանակի մեթոդաբանությամբ, և անցումը վարչահրամայականից դեպի ժողովրդավարական հետխորհրդային երկրներում որոշակի դժվարությունների հանդիպեց։ Երրորդը՝ սեփականության մոդելի ներդրում։ Նաև գիտենք, որ խորհրդային միությունում մասնավոր սեփականությունը արգելված էր, և սա հավելյալ դժվարություններ էր ստեղծել հետխորհրդային երկրների ներսում այդ հսկայածավալ պետական սեփականության մասնավորեցման գործընթացում, և պետք է փաստել, որ խորհրդային բոլոր երկրներում այդ թերացումները տեղի ունեցան, ու նաև տեղի ունեցան մեր երկրում, և սեփական դրամական միավորի ստեղծումը, որը նույնպես ունեցավ իր դժվարությունները, բայց կարծես թե հետ խորհրդային բոլոր երկրները, այսպես գլուխները բարձր, այս կետը կարողացան հաղթահարել։ Ազատ տնտեսվարական համակարգի ներդրումը հանդիպեց մի շարք դժվարություններ, և այդ դժվարությունները կարծես թե բնորոշ էին հետ խորհրդային բոլոր պետությունների։ Մասնավոր սեփականության ներդրման մեջ թույլ տվեցին մի շարք թերացումներ, որտեղ այսպես կոչված ճարպիկները կարողացան չնչին գումարներով սեփականաշնորել հսկայածավալ պետական ձեռնարկությունները, և սա հանգեցրեց աղքատների էլ ավելի աղքատացման, իսկ հարուստների էլ ավելի հարստացման։ Այսինքն՝ հետխորհրդային երկրներում ձևավորվեց սոցիալական բավականին բարձր այսպես բևեռվածություն, կային թե շատ հարուստներ և կային շատ աղքատներ, բնականաբար աղքատների տեսակարարկը շիրը հասարակական կառուցվածքում էլ ավելի շատ էր։ Սակայն խնդիրների հիմնական փունջը կապված էր կառավարման ժողովրդավարական համակարգի ձևավորման հետ, որովհետև հետխորհրդային 15 հանրապետություններից 12-ում ժողովրդավարացման գործընթացը հանդիպեց բավական լուրջ դժվարությունների։
Բնական հարց է ծագում, որոնք էին այն երեք երկրները, որտեղ ժողովրդավարական անցումը սահուն տեղի ունեցավ։ Նրանք մերձբալթյան Լատվիա, Լիտվա, Էստոնիա երկրներն են, որոնք այժմ արդեն Եվրոմիության ասոցիաց, Եվրոմիության անդամ երկրներ են եւ դեռևս 80-ական թվականների երկրորդ կեսից Մերձբալթյան երկրները անգամ խորհրդային միության կազմում որթեգրել էին դեպի Եվրոպա եւ եվրոպականացման զարգացման մոդելը։ Եվ 1991 թվականի խորհրդային միության փլուզումից հետո այս երկրները այսպես կոչված սահուն անցում կատարեցին ժողովրդավարության։ Ես ձեզ ուզում եմ մտորելու հարց թողնել. Որն էր պատճառը, որ ի տարբերություն խորհրդային 12 հանրապետությունների մերձբալթյան երկրները էլ բավականին հեշտ ու սահուն կերպով անցում կատարեցին ժողովրդավարության։ Թեև հետխորհրդային 12 երկրներն ունեն բավականին տարանջատիչներ, թե լեզվական, թե սոցիալական, թե գաղափարական եւ թե ֆիզիկական ու աշխարհագրական առումով, սակայն դեպի ժողովրդավարության անցման խնդիրները բոլոր տեղերում էլ նույնն էին։ Նախ հասարակության տեղեր ունենում հասարակության բևեռացում եւ սա տնտեսական սխալ քաղաքականության արդյունք էր, որովհետեւ այդ սոցիալական բևեռացման արդյունքում դրամական միավորը ներթափանցեց նաև քաղաքական համակարգ։ Համախմբումները տեղի էին ունենում ոչ թե գաղափարների շուրջ, այլ տեղի էին ունենում անհատների շուրջ։ Եվ հիմնականում քաղաքական գործընթացներում բավականին մեծ էր անհատների դերակատարումը, եւ մենք գիտենք սակայն, որ ժողովրդավարության կարևորագույն տարերը դրանք ինստիտուտների կայացումն է, ժողովրդավարական ինստիտուտների կայացումն է, եւ ցավոք հետ խորհրդային երկրները մեծամասամբ դեռևս չեն հանձնել ժողովրդավարական ինստիտուտների կայացման կարևորագույն քննությունը։ Այդ խորհրդային տարածքում տեղի ունեցան մի շարք քաղաքական ճգնաժամեր, եւ դրանք կապված են 2003, 4, 5 թվականներին Վրաստանում, Ուկրաինայում եւ Ղրղստանում տեղի ունեցած գունավոր հեղափոխությունների հետ, անգամ այս երկրների մի մասը հետ հեղափոխական ժամանակահատվածում չկարողացավ դուրս գալ ճգնաժամից, հետագայում Ուկրաինայում 21-րդ դարի երկրորդ տասնամյակում, տվյալ դեպքում 2014 թվականը, նորից ցնցվեց Ուկրաինան քաղաքական ճգնաժամից, անգամ տեղի ունեցավ երկրի ղեկավարի փախուստ դեպի այլ երկիր։ Ես պետք է նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը ունի հետխորհրդային հասարակություններին բնորոշ բոլոր խնդիրները, սակայն մեր որդեգրած ռազմավարությունը առաջիկայում կտա իր կարևորագույն արդյունքը առ պետական ինստիտուտների և քաղաքական համակարգի կայունացում։ Հետխորհրդային տարածքում ստեղծված ամենամեծ պետական կազմավորումը դա Ռուսաստանի Դաշնությունն էր։ 1991 թվականին Ռուսաստանի Դաշնության առաջին նախագահ դարձավ Բորիս Ելցին, ով կառավարեց 1991-ից մինչև 1999 թվականի ամենավերջը, երբ ժողովրդին իր ամանորյա ուղերձում նա հայտարարեց իր հրաժարականի մասին։ Ելցինյան կառավարման տարիները Ռուսաստանի պատմության հակասական ժամանակահատված էին, երբ որ Ռուսաստանը չկարողացավ ամբողջովին հաղթահարել տնտեսական ճգնաժամի հետևանքները, Հյուսիսային Կովկասում, հատկապես Չեչնիայում եւ Դաղստանում անջատողականների դեմ մղված պատերազմում, կարծես թե այսպես կոչված վերջնական հաղթանակը չկարողացավ ամրագրել Ելցինը, եւ խնդիրների այս մեծ փունջը նա փոխանցեց իր իրավահաջորդին՝ Վլադիմիր Պուտինին։ 2000 թվականից մինչև 2008 թվականը եւ 2012 թվականից մինչև մեր օրերը Ռուսաստանի Դաշնությունը ղեկավարվում է նախագահ Պուտինի կողմից։ Իր կառավարման առաջին ժամանակահատվածում Վլադիմիր Պուտինը ոչ միայն կարողացավ վերջ տալ Հյուսիսային Կովկասում շարունակվող անջատողական պայքարին, գնաց տնտեսական կայունության եւ Ռուսաստանը կրկին վերականգնեց իր դիրքերը մեծ յոթնյակում, աշխարի հզոր երկրների շարքում, մեծ յոթնյակը վերածելով մեծ ութնյակի։ Տեղի ունեցավ այսպես անծայրածիր ռուսական եւ անսահմանափակ, կարծես թե առաջին հայացքից, ռուսական էներգետիկ բազայի գույքագրում եւ ռեսուրսների կառավարման նոր մոդելի ներդրում։ Եվ սիրելի երեխաներ, այդ խորհրդային տարածքին իմ անդրադարձը ուզում եմ ամփոփել հետխորհրդային տարածաշրջանային միավորի ստեղծման
շուրջ իմ մեկնաբանությամբ։ 1991 թվականի դեկտեմբերին խորհրդային միության փլուզման այդ վերջին ժամանակահատվածում ստեղծվեց անկախ պետությունների համագործակցությունը, ԱՊՀ-ն, որի անդամն է միջև օրս հանդիսանում նաև Հայաստանի Հանրապետությունը։ ԱՊՀ-ի նախաստեղծման պատմությունը մի փոքր ավելի այլ ժամանակագրական հատված է ընդգրկում, երբ որ 1991 թվականի աշնանը նախկին խորհրդային Սլավոնական երեք հանրապետությունների ղեկավարները, Ռուսաստանի ղեկավար Բորիս Յելցինը, Բելարուսի ղեկավար Շուշկևիչը եւ Ուկրաինայի ղեկավար Կրավչուկը հանդես եկան հետ խորհրդային տարածքում նոր համագործակցային միավորի ստեղծման նախաձեռնությամբ, որը իր արտացոլումն ունեցավ 1991 թվականի դեկտեմբերի սկզբին Բելարուսի Անտար արքելոց Բելովեժում եւ 1991 թվականի դեկտեմբերի 2-րդ հատվածում Ղազախստանի մայրաքաղաք Ալմաթիում կնքված պայմանագրով։ Ալմաթիում նախկին խորհրդային 11 հանրապետություններ կնքեցին անկախ պետությունների համագործակցության պայմանագիրը։ Հետխորհրդային երկրներից Վրաստանը հետագայում միացավ անկախ պետությունների համագործակցության, իսկ Մերձբալթյան երկրները, ինչպես արդեն նշեցինք, նրանք որդեգրել էին եվրոպականացման քաղաքական ուղղությունը։ 1993 թվականին ընդունվեց անկախ պետությունների համագործակցության կանոնադրությունը, ըստ այդ կանոնադրության գլխավոր մարմինը գործադիր մարմինն էր, որը գտնվելու էր արդեն անկախ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում։ Անկախ պետությունների համագործակցության կարևորագույն փաստաթղթերից էին նաև Հավաքական անվտանգության պայմանագիրը, որը կնքվեց 1992 թվականին։ Ինչպես գիտենք նաև մեր փորձից, անվտանգության գործոնը հետ խորհրդային տարածքում բավականին կարևորագույն գործոն էր եւ Հավաքական անվտանգության պայմանագրին Հայաստանը մեծ ուշադրություն էր դարձնում։ Հետագայում 2002 թվականին, 1992 թվականին կնքված այս պայմանագիրը վերածվեց Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության, որի 6 անդամ երկրներից էր նաև Հայաստանը։ ՀԱՊԿ անդամ երկրներն էին Ռուսաստանը, Բելարուսը, Տաջիկստանը, Ղրղստանը, Հայաստանը եւ Ղազախստանը։ Հավաքական անվտանգության պայմանագրի շրջանակում նաև նախատեսում էր խաղաղապահ ուժերի ստեղծում, որոնք հետագայում տեղակայվեցին անկախ պետությունների համագործակցության տարածքում առկա մի շարք կոնֆլիկտային իրավիճակներում, բայց պետք է նշել, որ Լեռնային Ղարաբաղում նրանք չտեղակայվեցին։ Անկախ պետությունների համագործակցության շրջանակում Հայաստանը բավականին սերտ բարիդրացիական հարաբերություններ ունի ԱՊՀ անդամ բոլոր երկրների հետ Ադրբեջանից զատ։ Իսկ թե ինչն է Ադրբեջանի հետ հարաբերությունների բացակայությունը, կարծում եմ դրա մասին խոսելը ավելորդ է։ 1997 թվականին Ռուսաստանի Դաշնության հետ Հայաստանը կնքեց միջպետական կարևոր պայմանագիր, որը հետագայում նաև մի քանի անգամ վերաթարմացվեց։ Պետք է նշենք, որ անցնող 3 տասնամյակների ընթացքում ԱՊՀ անդամ երկրների թիվը նվազել էր։ Այս պահին անկախ պետությունների համագործակցության երկիր չեն հանդիսանում Ուկրաինան, Վրաստանը, որոնք միջպետական հարթություններում առկա խնդիրների պատճառով դուրս են եկել անկախ պետությունների համագործակցության տիրույթից, եւ թե Վրաստանի, թե Ուկրաինայի պարագայում նույնպես եվրոպական ուղղության մոտեցումների դոմինանտություն է նկատվում։ Սիրելի երեխաներ, սրանով թույլ տվեք ավարտել հետխորհրդային երկրների բնութագիրը։ Ինչպես նկատեցիք, ես ներկայացրեցի ձեզ հետխորհրդային տարածաշրջանի խնդիրների հիմնական փունջը, որը բնորոշ էր հետխորհրդային գրեթե բոլոր երկրներին։ Հույս ունեմ կհանդիպենք հաջորդ դասերին։ Բարև ձեզ, սիրելի 12-երորդցիներ։ Ես թիվ 118 ավակ դպրոցի քիմիայի ուսուցչուհին եմ, Անուշ Խաչիկյան։ Այսօր մենք ձեզ հետ մի շատ հետաքրքիր թեմա ենք ուսումնասիրելու՝ քիմիան եւ էկոլոգիան։ Սիրելի աշակերտներ, 21-րդ դարում հարաբոփող սոցիալական, քաղաքական տարբեր տեսակի հասարակական փոփոխությունների ասպարեզում
Քիմիական արտադրության, որպես ժողովրդական տնտեսության կարևորագույն ճյուղերից մեկը, հետևանքները բացարձակապես հետևանքները շատ դժվար է մեր կյանքի համար, եւ այսօր էկոլոգիա գիտությունը այն գիտություններից մեկն է, որը պետք է ուսումնասիրել, նրա գիտական գիտելիքներ ստանալ։ Երեխան դեռևս 3 տարեկան հասակից, նախադպրոցական տարիքից, այն պետք է շարունակվի մանկապարտեզից դպրոցական տարիքում եւ նաեւ ուսանողական տարիներին։ Ինչ են էկոլոգիական գիտելիքները եւ ինչպես է երեխան դասերակվում էկոլոգիապես։ Էկոլոգիան գիտությունը շրջակա միջավայրի աղտոտման, բոլոր այն մեխանիզմերի մասին, որով շրջակա ջրորդը, մթնոլորտը եւ քարոլորտը աղտոտվում է, եւ մենք պետք է յուրաքանչյուրս փոքր հասակից մենք մտածենք մեր շրջապատող միջավայրի մաքուր պահելու եւ բոլոր բնական ռեսուրսները ճիշտ օգտագործելու համար, որովհետեւ նրանք անսպառ չեն։ Շրջակա միջավայրի աղտոտման գործոնները երկու տեսակ են. Առաջին՝ բնածին գործոններ, եւ երկրորդ՝ մարդածին կամ անտրոպոգեն գործոններ։ Որոնք են բնածին գործոնները, որով աղտոտվում է շրջակա միջավայրը։ Բնածին գործոնների ազդեցությամբ շրջակա միջավայրի աղտոտումը բոլորովին էլ կախված չէ մարդու կամքից։ Դրանք բնածին աղետներն են, հրաբուխներ, երկրաշարժեր, ցունամիներ, երաշտներ, տեղատվություններ, սողանցքներ եւ այլն։ Այսինքն գործոններ, որոնց ազդեցության դեպքում երբեք էլ մարդը չի կարողանում կառավարել, եւ նրանց բերած ավերածությունները բնությունը ինքն է ընդհացքում, հարթում, սակայն նա բերում է իր հետ զոհեր, ավերածություններ, մեր սոցիալ ժողովրդական տնտեսությունը մեծ հարված է հասցնում, բայց ոչինչ մարդը անել չի կարող։ Ինչ են մարդածին գործոնները։ Գործոններ, որը կախված է մարդու կամքից, կապված է նրա գործունեության հետ։ Դրանք են պատերազմներ, անտարահատումներ, ռումբերի փորձարկումներ, քիմիական գործարաններից տարբեր թունավոր գազերի արտանետումներ, վառելանյութի այրում, կենցաղային աղբի այրում, և աղմուկ։ Կարելի է այս շարքը շարունակել։ Աղտոտումը կարող է լինել կենսաբանական, կարող է լինել մեխանիկական, կարող է լինել տարբեր տեսակի ճարագայթային, սակայն այն, ինչի կենտրոնում կանգնած է մարդը, կարող է ձերբազատվել նրա բացասական հետևանքներից, որովհետև մարդը կարող է կառավարել այդ աղտոտման վերջնական արդյունքների բացասական հետևանքները։ Ինչ են հրաբուխները։ Մենք գիտենք, որ հրաբուխները դրանք բնածին աղետներ են, որոնք առաջանում են եւ մեծ ավերածություններ են առաջացնում, սակայն իրենց մեջ պարունակում են լեռնային ապարների, սիլիկատային լեռնային ապարների երկրակեղևի փոխադարձ տեղաշարժ, ուրեմն այդ շերտերի մեջ տարբեր գազերի կուտակման արդյունքում։ Երկրաշարժերի հրաբուխների արդյունքում մենք կարող ենք օվկիանոսներում ունենալ ցունամիներ։ Ցունամիներ, որոնք նույնպես ավերում են իրենց ճանապարհին հանդիպած գյուղեր, քաղաքներ, տարածաշրջաններ, մեծ մեգապոլիսներ, մեծ քաղաքներ, եւ երաշտը, որը հետևանք է կլիմայի փոփոխության։ Իսկ էկոլոգիական հիմնախնդիրները ուսումնասիրելիս մենք տեսնում ենք, որ երաշտ կարող է լինել այն դեպքում, երբ օզոնային ճեղքվածքներից ուլտրամանուշակագույն ճառագայթների ազդեցությամբ երկիր մոլորակ են հասնում
այն տեղերում, որտեղ մենք ունենք չեղքվածքներ։ Ուլտրամանուշակագույն ճառագայթների հասնելը երկիր մոլորակ իր հետ բերում է մի շարք բացասական հետևանքներ։ Ահա էկոլոգիական հիմնախնդիրներից մեկը հենց դա է։ Նա կարող է բերել այսբերգների հալում, հետևաբար ջրհեղեղի վտանգ, կարող է բերել բջջի պարունակության և նրա կենսակերպի ձևափոխում, մոդիֆիկացիաներ, հետևաբար տարբեր հիվանդությունների աճ ու զարգացում, կարող է իր հետ բերել երաշտ, որը կարող է սովի պրոբլեմը առաջացնել մեր երկիր մոլորակի վրա, որովհետև երաշտ լինելու դեպքում բնականաբար այնտեղ լուրջ վտանգի առաջ է կանգնում գյուղատնտեսությունը։ Սիրելի աշակերտներ, բնածին գործոնների այսպիսի հետևանքների առկայությունը, ինչպես տեսնում ենք, մարդ հարարածը դժվար է կարողանում ղեկավարել և ընդհանրապես նրա կամքից անկախ է, սակայն մենք կարող ենք, որքան հնարավոր է, ձերբազատվել և փոքրացնել նրա բացասական հետևանքները, իսկ մարդածին գործոնների ազդեցությամբ շրջակա միջավայրի աղտոտումը պայմանավորված է և իր բացասական հետևանքն է բերում նաև այն բանի պատճառով, որ երբ մարդ արարածը կարողանում է ղեկավարել քիմիական գործարանի ծխնելույզներից դուրս եկող թունավոր գազերի արտանետումը դեպի մթնոլորտ և որի հետևանքով գոյանում են այսպես կոչված թթվային անձրևներ, որոնք նույնպես բացասական հետևանք են բերում տարբեր ճարտարապետական կոթողների քայքայման, եկեղեցիների ապակիների, տարբեր տեսակի քանդակագործության նմուշների քայքայման հետևանքով, այնպես որ մենք պետք է պայքարենք թթվային անձրևների և նաև օզոնային չեղքվածքների գոյացման դեմ։ Գիտնականների համար պարզ է դարձել, որ օզոնային չեղքվածքների առաջացումը երկիր մոլորակի այդ պաշտպանիչ թաղանթի որոշ տեղերում քայքայումը պայմանավորված է տիեզերագնացների գործնեության հետ, հրթիռների, տարբեր ինքնաթիռների, շարժիչների, վառելանյութի այրման արդյունքում գոյացող ֆտոր քլորային միացությունների արտանետման դեպի մթնոլորտ։ Թթվային անձրևների բացասական հետևանքները ոչ միայն ճարտարապետական գեղեցիկ կոթողների քայքայումն է բերում, այլ թթվային անձրևները ճիշտ է որոշակիորեն կարող են հողի մեջ տարբեր աղերի փոխանակման արդյունքում առաջացնել հանքային աղեր և ապահովել ազոտի և ֆոսֆորի շրջապտույտը բնության մեջ, սակայն նրանց բացասական հետևանքները ավելի բազմապիսի են։ Սակայն դա չի նշանակում հաշվի չառնել արդյունքները և այս գործոնների ազդեցությամբ ոչ թե կարելի է ուղակի պասիվ դիրքորոշում ունենալ, այլ մարդ հարարածը պետք է իր ճիշտ գործնության արդյունքում, որքան հնարավոր է նրանց բացասական հետևանքները պակասեցնել։ 21-րդ դարում հանքարդյունաբերության ասպարեզում տարբեր հանածոնների արդյունահանումը պետք է կատարել ճիշտ ձևով։ Երբեք ու երբեք երկաթի, ոսկու, պղնձի հանքաքարերի, ածխի հանքաքարերի շահագործումը պետք է չդիտել անսպառ աղբյուրի օգտագործում։ Պետք է մեր տեխնոլոգիական առաջընթացը համակայլ գնա քիմիական արդյունաբերության և հանածոների արդյունահանման ընթացքի հետ։ Իսկ երբ մարդ արարածը վազք է կատարում այդ բնագավառում և անսպառ ձևով է օգտագործում օգտակար հանածոնները, որոնք կարող են ընթացքում շատ արագ ձևով չհամալրվել, դրա արդյունքում մարդը կանգնում է ճգնաժամի առաջ։ Եվ ահա 21-րդ դարում մենք պետք է խուսափենք նման ճգնաժամի առաջացումից, մտածենք հետևանքների մասին։ Ճիշտ պետք է օգտագործել այն օգտակար հանածոները, որոնք երկար ժամանակի ընթացքում են կուտակվում երկի ընդերքում։ Կան վերականգնելի և ոչ վերականգնելի բնական ռեսուրսներ։ Վերականգնելի բնական ռեսուրսների շարքին պատկանում են մաքուր օդը, ջուրը, հողը, սակայն ոչ վերականգնելի բնական ռեսուրսների շարքին պատկանում են ածխի հանքերը, նավթը, նավթի հանքերը, գազային ռեսուրսները, երկաթի պղնձի հանքերը, բոլոր այն հանքատեսակները, որ մենք ունենք որպես օգտակար հանածոն։
Մինչև 1991 թվականը Հայաստանում գործում էր քիմիական գործարաններ։ Ճիշտ է, քիմիական գործարանների գործարկման արդյունքում թունավոր գազերի արտանետումները եւ օթի աղտոտումը բնական էր, սակայն ոչ թե պետք էր, անհրաժեշտ էր փակել քիմիական գործարանները, ինչպես վարվեցին մեր ղեկավարները, այլ պետք է որքան հնարավոր է որսիչ սարքերը, զտիչ սարքերը, քիմիական գործարանում տարբեր թունավոր գազերի մակրոխ սարքերը շատացնեին, քիմիական գործարանի տված արտադրանքը, որոնք դուրս էին գալիս համաշխարհային շուկա եւ հսկայական եկամուտներ բերում տվյալ պետությանը, պետք է չզրկեին մեր հայ ժողովրդին։ Սա է պատճառը, որ այսօր քիմիական գործարանների փակման հետևանքով մեր գիտությունը, այս քիմիագիտությունը լճացման եզրին է կանգնած, սակայն մենք պետք է ամեն ինչ անենք, որ որքան հնարավոր է նոր աշխատատեղեր բացվեն, մանավանդ մեր Հայաստանը ունի օգտակար հանածոների մի հսկա պաշար. Ոսկու հանքեր, մոլիբդենի հանքեր, կավի հանքեր եւ բոլոր այն օգտակար հանածոները, որ գործարկվում են, որ օգտագործվում են քիմիական գործարաններում, պետք է հնարավորինս խնայողաբար օգտագործվի յուրաքանչյուրի կողմից։ Անտրոպոգեն գործոնների ազդեցությունը եւ նրանց այդ գործոնների ազդեցությամբ շրջակա միջավայրի աղտոտման արդյունքում մենք պետք է զգուշ լինենք այն առումով, որ կենցաղային աղբի օրինակ այրումը բացարձակապես կարող է վնասներ բերել, որովհետեւ ոչ մեկը չգիտի, թե կենցաղային այդ աղբի մեջ ինչ թունավոր ներկերի եւ թունավոր պրեպարատների հավաքույտ կարող է լինել ցանկացած անցորդի կողմից դեն նետված եւ կենցաղային այդ աղբանոցների մեջ նետված։ Նույն կերպ նաեւ ամեն աշնան պետք է տերևաթափից հետո ոչ թե այրել այդ չորացած տերևները, այլ պետք է փոսփորել եւ լցնել նրա մեջ, փոսի մեջ լցնել, որովհետեւ այրման արդյունքում նորից թունավոր գազերի արտանետում կարող է լինել։ Ուղղակի սև հողի մեջ նա ժամանակի ընթացքում կվերածվի հումուսի։ Քիմիական գործարանների վառելանյութի այրումը, կենցաղային աղբի այրումը, նաեւ աղմուկը սրանք տարբեր մարդածին գործոնների գործոններ են առաջացնում, շատ հետաքրքիր է աղմուկի առաջացումը։ Գիտնականները փորձեր են կատարել, մեր Երևանի պետական համալսարանի առաջին եւ երկրորդ հարկի հատակը սալիկներով է պատված եւ երիտասարդ ուսանողների բարձրակրում կոշիկների կտկտոցի արդյունքում աղմուկ չափող սարքերը այնպիսի բարձր աղմուկ են արձանագրել, որը երբեք չի նկատվել երրորդ եւ չորրորդ ուրեմն հարկերում։ Մենք գիտենք, որ աղմուկը նույնպես անտրոպոգեն գործոն է, որը ազդում է մարդու նյարդային համակարգի վրա։ Հետաքրքիր են մեր գիտնականների կատարած նման փորձերը։ Սիրելի աշակերտներ, էկոլոգիա գիտության խոր ուսումնասիրության արդյունքում յուրաքանչյուր աշակերտ, յուրաքանչյուր երեխա, յուրաքանչյուր անհատ մարդ պետք է իր դասսիրակությունը կազմակերպել այնպես խելացի եւ այնպիսի էկոլոգիական գիտելիքներ նա ստանա եւ նախակրթարանում եւ դպրոցում եւ բուհում, որ մենք մտածենք ինչպես ճիշտ օգտագործել մեր երկրի հարստությունները, օգտակար հանածոնները եւ ինչպես վարվել, որ մարդածին գործոնների գոնե նրանց բացասական ազդեցությունները որքան հնարավոր է մինիմալիզացվեն եւ այն չբերի իր բացասական հետևանքները։ Սիրելի աշակերտներ, էկոլոգիայի եւ շրջապատող միջավայրի ուսումնասիրության մաքուր պահելու այդ ձգտումը պետք է նստվածք տա եւ յուրաքանչյուրիս հոգու խորքում այնպիսի ցիլեր արձակի, որ փոքր հասակից դասյարակելով այդպիսի ուրեմն էկոլոգիական զգացմունքներ, մենք յուրաքանչյուրս ուշադիր լինենք մեր շրջապատող աշխարի մաքրության, գեղեցկության եւ գեղագիտական զգացումներ առաջացնող միջավայրի ստեղծման համար։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք։ Ես միշտ կամենում եմ, որ դուք ձեր հետագա ճանապարհներին միշտ գիտելիքի այս ստացած ուրեմն նմուշները եւ գիտելիքի այս պաշարը ուղենիշ լինի ձեր հետագա կյանքում։ Ողջույն սիրելի դպրոցականներ, հուսով եմ հասցրեցիք կարոտել ֆիզկուլտուրայի դասը։ Կարող եք տնեցիներին ասել, որպեսզի ձեզ համար սրբիչ պատրաստեն, որովհետեւ այսօրվա դասին այն ձեզ պետք է գալու։ Սկսեցինք տակացնել մկանները։ Ձեռքերը տեղադրում են գոտկատեղին,
եւ ոդկով կատարելու ենք քայլ կողք։ Աստիճանաբար սկսելու ենք տակացնել մկանները։ Կատարում ենք ամեն վարժությունը 8 անգամ։ Հիմա օգտագործում ենք ձեռքը եւ բարձրացնում ենք վերև։ Կատարում ենք կրկին 8 անգամ եւ սկսում ենք կատարել 2 ձեռքով։ 2 ձեռքը վերև։ Ձգվում ենք վեր։ Հիմա նույնը կատարում ենք թրիչքներով։ 2 3 4 5 6 7 8 Հիմա ոտքերը դնում ենք կոնքից լայն, պատկերացնում ենք մեր ձեռքերում գնդակ։ Իջեցնում ենք գնդակը ներքև եւ բարձրացնում ենք վերև։ Իջեցնում ենք ներքև, բարձրացնում ենք վերև։ Ամեն անգամ բարձրանում ենք եւ թաթերով ձգվում ենք վերև։ Ներքև, վերև, ներքև, վերև։ Հիմա նույնը կատարելու ենք, բայց գնդակը թաթկելու ենք եւ նետելու ենք ցանցի մեջ։ 3 4 5 6 7 եւ 8 Հիմա նույն բարձրությունը կատարելու ենք, բայց քայլ ենք կատարելու կողք, ցածկելու ենք, նետելու ենք գնդակը ցանցի մեջ։ Քայլ կողք եւ ցածկ։ 3 4 5 6 7 եւ 8 Հաջորդ վարժության համար մեզ պետք է որպեսզի ոտքերը դնենք կոնքից լայն։ Կատարելու ենք կես կքանից։ 8 անգամ։ 3 4 կրծքավանդակը բարձր, կոնքը հետ։ Եվս 2 անգամ։ Հիմա նույն կքանիցը կատարելու ենք ոտքը բացելով կողքը։ Աջը, հետո ձախը։ 3 4 5 6 7 Եվ ավելացնում ենք ծանրաբեռնվածությունը թրիչքներով ենք կատարում։ 2 3 4 5 6 7 եւ 8 Տակացրեցինք մկանները, թափարում ենք ձեռքերը։ Հիմա մեզ անհրաժեշտ է լինելու սրբիչը։ Ես կօգտագործեմ մարզագույք, իսկ դուք նախապատրաստեք սրբիչ։ Ձեռքերը պահում ենք ուսերից լայն։ Անցկացնելու ենք սրբիչը հետ եւ վերելու ենք առաջ։ Կատարում ենք շարժումը 8 անգամ։ 3 4 Փորձեք եւ առաջի անգամ եք կատարում, ձեռքերը շատ նեղ չբռնեք։ Աստիճանաբար հոդերի բացվելուց արդեն կարող եք նեղացնել շարժումը։ Հիմա անցկացնելու ենք ձեռքը հետ եւ մյուս ձեռքը առաջ։ Կատարում ենք 8 անգամ մի ձեռքով եւ 8 անգամ մյուս ձեռքով։ 3 4 5 6 Մյուս մկանները աշխատում ենք միշտ պահել ձիգ։ 7 եւ 8 Հիմա նույն շարժումը կատարում ենք մյուս ձեռքը։ Առաջ 2 3 Բերում ենք առաջ, տանում ենք հետ, հետո բերում ենք հետևից առաջ։ Եվս 4 անգամ 3 եւ 4 Հաջորդ վարժության համար ձեռքերը բռնում ենք ավելի նեղ։ Բարձրացնելու ենք վեր, արմունկները իջացնելու ենք ներքև, սրբիչը պահելու ենք պարանոցի հետևում ու բարձրացնենք վերև։ Թիակները լավ սեղմում ենք իրար։ Այս վարժությունները բոլորը ուղղված են կեցվածքի ամրապնդմանը, գեղեցիկ կեցվածք ունենալուն։ Կրկին կատարում ենք 8 անգամ։ Պահում ենք ձեռքերը վերևում։ Կատարելու ենք դարձում, շատ պարզ վարժություն, բայց կրկին շատ լավ կեցվածքի համար։ 4 5 6 7 եւ 8 Հաջորդ վարժության համար ոտքերը դնում ենք ավելի լայն, թեքվելու ենք կողք, պատտվելու ենք, նայելու ենք առաջ, նորից թեքվելու ենք կողք ու բարձրանալու ենք վերև։ Կողք առաջ կողք եւ վերև 1 2 3 4 5 6 7 8 Եվս 4 անգամ կատարում ենք եւ վերջացնում ենք շարժումը։ 3 անգամ Եվս 2 ձգվում ենք լավ առաջ, բացվում ենք կողք։ 1 2 3 4 Հաջորդ վարժությունների համար մեզ անհրաժեշտ է լինելու գորգը։
Նստում ենք հատակին, պառկում ենք մեջքի վրա, ձեռքերը պահում ենք գլխավերևում, ուղում ենք ոտքերը. Ձեռքերը բարձրացնելու ենք վերև, հասցնելու ենք սրունքին, ուսերը բարձրացնելու ենք վերև ու իջնենք ներքև, կատարելու ենք նույնը մյուս ոտքով. Շարժումը կատարում ենք փոփոխական 8 անգամ, այսինքն ամեն ոտքով 8, ընդհանուր 16 անգամ. 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7 և 8. Վերջին վարժության համար պետք է ոտքերը ծալենք, դնենք հատակին, ձեռքերը պահենք գլխավերևում. Ձգվում ենք ձեռքերով առաջ դեպի ծնկները, վարձրանում ենք վերև. Ձեռքերը իջացնում ենք ծնկների մոտ ու նորից ձեռքերը հասցնում գլխավերև. 8 անգամ. 2 3 4 5 6 7 և 8. Հուսով եմ ձեզ դուր եկավ դասի առաջին մասը, հիմա այստեղ եմ հրավիրում Արամին, որպեսզի շարունակեք ավելի ուժեղ վարժություններ։ Ողջույն բոլորին, հարգելի հեռուստադիտողներ, այսօր ես ձեզ համար պատրաստել եմ վարժանք, որի ընթացքում կիրառական կլինի տան եղած սրբիճը։ Սովորական սրբիճի օգնությամբ կկատարենք այս վարժությունները, որը կարող ենք կիրառել ոչ միայն դպրոցականները, այլ նաև ավելի մեծ տարիքային խմբի մարդիկ։ Առաջին վարժությունը, որ մենք կկատարենք, ուսերի մի փոքր լայն վերցնում ենք սրբիճը, մի փոքր կկանստով փորձում ենք բարձրացնել վերև և իջացնել գլխի հետև։ Կկատարենք վարժությունը 10 անգամ առանց շտապելու, ներգրավելով ուսի հատվածի մկանները։ 3 4 Կատարում ենք միասին առանց շտապելու։ 5 6 7 Հայացքն առաջ, որպեսի կեցված կլինի միշտ ուղիղ։ Եվս 2 անգամ միասին։ Եվ վերջինը։ Ուսերը հանգստանան մի փոքր և կատարենք երկրորդ մոտեցումը, որպեսի ավելի լավ ամրապնդենք տվյալ վարժությունը։ Գնացինք։ Կանգնեցինք ուղիղ։ 1 2 3 4 5 6 7 Միասին 2 հատ 9 Եվ վերջին անգամ 10 Ուսերի մկանները և ձեռքերի շատ լավ աշխատեցին մեր մոտ, հաջորդ վարժության ժամանակ մեզ նույնպես պետք է գորգը, սրբիճը տվյալ դեպքում իմ ձեռքում մարզագույք է, բայց հանգիստ կարող ենք փոխարինել սրբիճով։ Պարկում ենք և բարձրացնում ձեռքերը գլխավերևում։ Այնուհետև որովայնի մկանները ձգելու հաշվին գալիս ենք առաջ, անցկացնում ներքև, գնում հետ։ Կկատարենք 10 անգամ։ Ինչպես տեսաք, ամբողջ ընթացքում ոտքերը չէին կպնում հատակին, որպեսզի ավելի ծանրաբեռնվածություն ստեղծենք, որից հետո կհանգստանանք, կանցնենք հաջորդ վարժությանը, կգանք ենում պարկած դիրք ընդունենք, փորձում ենք սրբիճը տեղափոխել ձախ կողմ, ֆիքսվել այստեղ, այնուհետև տեղափոխել աջ կողմ, ամեն կողմ 5 անգամ, ուշադրություն դարձրեք շնչառությանը։ Վեր ենք կենում, ձգվում ենք,
շնչեցինք, կատարենք նաև երկրորդ մոտեցումը, շնչել վերականգնվելուց հետո։ Վերցնում ենք սրբիճը ուսագոտուց մի փոքր լայն, Եթե կարիք կա, կարող եք դադար ունենալ, որպեսզի կարողանաք վերականգնվել։ Երկու։ Երեք։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ 9 և 10 կանգնեցինք, ձգեցինք որովայնի մկանները, շնչեցինք, կատարենք վերջին վարժությունը, որը ընդգրկված կլինի մեջքի տակի հատվածի մկանների համար։ Վերցնում ենք սրբիճը, պահկում։ Եվ փորձում ենք ձերքերը բերելու հաշվին, ձգվել թիակները կտրել բարձրացնել վերև։ Եթե կարիք կա, կարող ենք ձերքերը դնել գետին և շնչել։ Չորս։ Հինգ։ Վեց։ Յոթ։ Ութ։ 9 10 Ուշադրություն դարձրեք, ներքևի կետում անպայման պետք է ձգել թիակները և փորձել գոնե մեկ վարկյան այդ դիրքում պահել մկանները ձգված վիճակում։ Կատարենք ևս մեկ մոտեցում։ Մեկ, այստեղ շատ կարևոր է ֆիքսվել։ Երկուս։ Երեք։ 4 5 6 7 3 անգամ 8 2 անգամ 9 եւ վերջինը 10 Շնորհակալություն եւ եթե կատարեցիք բոլոր այս վարժությունները, այստեղ կարող եմ ես հրավիրել իմ գործընկեր Մանանին և ձեզ կցուցադրենք զույգով կատարվող վարժություն։ Վասկի երկրխանի։ Գնացինք։ Տվյալ վարժության ժամանակ ընդգրկված են մեր Վասկի մկանները, Մանանի մոտ աշխատում են երկրխանի մկանը, երկրգլուխ մկանը, իսկ իմ մոտ երկրխանի։ 10 անգամ կատարելուց հետո կարող ենք փոխվել։ Պատրաստ ես? 1 2 3 4 5 6 7 8 9 10 Ապրեմանանը Այսքանով ավարտվեց մեր այսօրվա 10-ը։ Շնորհակալություն բոլորիդ, մնացեք տանը և եղեք առողջ։